Եվրամիություն թե Եվրասիական միություն, աշխարհաքաղաքական այս վեկտորների հետ համագործակցությամբ մեր երկիրն առավել անվտանգ կդառնա, ժողովուրդն ավելի լավ կապրի։ Հակասում են արդյոք այս ուղղությունները միմյանց։ Փորձագետը նշում է, Ուկրաինայի դեպքում գուցե Հայաստանի պարագան այլ է, քանի որ երբ մեկտեղվում են շահերը, կարող է արդյունավետ գործակցություն լինել։ Քանի որ Հայաստանի պարագայում կարող է կիրառվել այն հայտնի սկզբունքը, եւ ասում են, սա այն բացառությունն է, որը հաստատում է օրինաչափությունը։ Հայաստանում հավատարմագրված եվրոպացի դիվանագետները վերջին օրերին տարբեր հանդիպումներում կասկած են հայտնել, թե դեպի Եվրասիական միություն գնացող մեր երկիրը կարող է չհաջողել եվրոինտեգրման գործընթացում։ Եթե դու ուզում ես Հայաստանին, սենց ասեմ, հետ քաշել ինչ-որ մի բանից, դու պետք է այլընտրանք առաջարկես։ Փորձագետը կարևորում է ՀԱՊԿ խորհրդի վերջին նստաշրջանում երկրի ղեկավար Սերժ Սարգսյանի այն դիտարկումը, թե կառույցի անդամները միջազգային հարթակներում պետք է սատարեն միմյանց։ Դժվար է նկարագրել իրավիճակը, երբ ՀԱՊԿ մեր դաշնակիցներին ուղված Ադրբեջանի միակողմանի ձևակերպումներ անցկացնելու փորձերին խոչընդոտելու մասին մեր բազմաթիվ դիմումներն ըստ էության մնում են անպատասխան։ Հոկտեմբերին ՄԱԿ-ի գլխավոր վեաժողովում Ադրբեջանը փորձում էր խոչընդոտել Հայաստանի մասնակցությունը ՄԱԿ-ի տիեզերական տարածությունը խաղաղ նպատակներով օգտագործելու կոմիտեյում, բայց սա նեղ մասնագիտացված կոմիտե է, բաց ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրների համար։ Եվ մեր երեք դաշնակիցները Հայաստանին չսատարեցին անգամ այս հարցում։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն ապացուցել էր կենսունակությունը, և այսօր էլ մեր պետության անվտանգության երաշխիքներից է։ ՀԱՊԿ-ի մեջ պետք է զարգացնենք մեր հարաբերությունը, ապա դա չպետք է կրի ձևական բնույթ, և դա պետք է լինի շահավետ ոչ միայն մի կողմի համար, այլ բոլոր անդամների համար։ Ըստ փորձագետի, թե Եվրասիական միության, թե Եվրամիության գործընթացներին Հայաստանը մասնակցում է, բայց վերջնական ոչինչ դեռ չկա։ Ոչ ոք չի կարող ասել, թե ինչ զարգացումների խոչընդոտներ կլինեն, բայց մեր երկիրն ըստ Խումաշյանի պետք է առաջնորդվի նախ անվտանգության գործոնով։ Օֆելիա Կամավոսյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։